Էն որ ասում են դեֆեկտը էֆեկտ ա դառնում, էս էդ դեպքն ա։ Տեսեք, շատ սիրուն բան ստացվեց։ Որոշեցի, որ հաճախորդուհուս մի փոքր զարմացնեմ ու իրա ձեռնոցը այսպես թիթիզացրել եմ։ Կարծում եմ ձեզ էլ դուր կգա։ Տեսեք, բնական կոժայով այսպես սիրուն սարքեցի։ Դուք էլ մեկնաբանությունում կարող եք գրել ձեր կարծիքը և նմանատիպ աշխատանքների մեջ ուղղակի փոքրինչ համարձակ լինենք։ Չգիտեմ, ինձ շատ դուր ա գալիս, կարծում եմ հաճախորդուհուս էլ դուր կգա, ինքը շատ-շատ շուտվա հաճախորդուհի ա, երբ որ ես մեր մոտ կենցաղի տուն էր բացվել ու մեծ ատելյե էր, ուրեմն չորս կանացի կարողներ էինք, ամենատարիքով փոքրը ես էի, 19 տարեկան էի, այդ ժամանակվանից ինքը ինձ ճանաչում ա։ Ու այն ժամանակ ես այն ֆրանսիական քողով գլխարկներից վաճառքի համար կարում էի, շատ սիրուն գլխարկներ էի կարում։ Իմ առաջին գնորդուհիներիցս մեկը ինքն ա եղել։ Այտենց։ Կարծում եմ շատ սիրուն ստացվեց։